11-ամյա Վալիկոն Բրնցքամարտին զուգահեռ արդեն 4-րդ տարին է զբաղվում է լողով։ Ինտենսիվ պարապմունքների ու մաշկի հոգատարության շնորհիվ Վալիկոն ոչ միայն եղանակի փոփոխություններից չի վախենում, այլև լավ մարզավիճակով է ներկայանում լողի մրցումներին։ Ես գալս եմ 4 տարի ու շատ գոհ եմ, ընկեր Մամիկոնից շատ լավ ծիներ է, ինձ շատ լավ պարապում է։ Եվ ես նրա շնորհիվ եմ հասել այսպիսի արդյունքների։ 4 տարի հաճախում ենք պարապմունքների երկու բալիկներիս հետ։ Շատ արդյունավետ է, շատ լավ լողանում են, մրցումների ատարել դեկտեմբերին ընկեր Մամիկոնը երկու անգամ, երկուսին էլ, շատ ուրախ ենք, շատ հաճույքով գալիս են երեխեքը։ Թատերական 6-ի ահասցեում լողի ու ֆիթնեսի պարապմունքները վերսկսվել են օրեր առաջ, այստեղ գործում են ինչպես իրողական ու սպորտային, այնպես էլ բուժական լողի և ֆիզիկական պատրաստվածության դասընթացներ։ Պարապմունքներն անց են կացվում շաբաթվա գրեթե բոլոր օրերին, գործում են խմբեր ցանկացած մարզավիճակի աղջիկների ու տղաների համար, տարիքային խմբերը սկսած 4 տարեկանից։ Ցանկացած տարեկից կարելի է պարապել, ֆիթնեսը հիմնականում կարելի է 14 տարեկանից սկսել պարապել, լողն ինքնիրանով առողջությունը, անկախ նրանից սպորտային լողա, թե սիրողական լողա, ինքնիրանով առողջությունը, ֆիթնեսը կոփում է ընդհանուր մկանային համակարգը։ Առանձին աղջիկների խմբեր կան, ֆիթնեսն է, լողավազանում էլ, տարիքային մեծեր էլ, փոքրեր էլ։ Առողջ մարմնում, առողջ հոգի, այս կարգախոսով են առաջնորդվում լողի ու ֆիթնեսի բանաձորի լավագույն մարզիչները։ Տարվա ընթացքում գրանցած նվաճումներն ու հաղթանակները պահպանել ու ցուցանիշները բարձրացնել է պետք, վստահ են նրանք։ Ուստի մարզումները ձմռանամիսներին դադարեցնել պարզապես չի կարելի։ Հիմնական նպատակը երեխաների մարզական վիճակը պահպանելը, ընդհանուր մեր քաղաքում առողջության զարգացման խնդիրները լուծել։ Պարապմունքների կարող են հաճախել նաև նրանք, ովքեր ցանկանում են նիհարել, ունեն սրտանոթային հիվանդություններ, հոդացավ, մենիսկ, ողնաշարի գրիժը, սկոլիոզ, կիֆոզ, լորդոզ, նևրոզ և այլ հիվանդություններ։ Լողի հաճախել խորհուրդ են տալիս նաև բժիշկները։ Լողորդների մոտ սիրտը քիչ կծկվելով մղում է նույն քանակի արյուն, ինչ որ չմարզված մարդկանց մոտ շատ կծկման արդյունքում։ Դա մեկ։ Երկրորդը, լողը նպաստում է անոթների էլաստիկության պահպանմանը։ Հաջորդը, լողը շնչառական ֆունկցիաներն է լավացնում մարդու։ Լողի ժամանակ շնչում են անմիջապես ջրի մակերեսին գտնվող օդը, որը շատ ավելի հագեցված է թթվածնով, դա նույնպես շատ կարևոր հանգամանք է։ Թատերական 6-ի ա, այս ասեղում գործող լողավազանը ձմռանամիսներին գործող միակ լողավազանն է քաղաքում, այստեղ իրենց պարապմունքներն անց են կացնում նաև ջրագնդակի հավաքականի ներկայացուցիչները, սանիտարահիգենիկ պայմանները գոհացուցիչ են, ջուրը մշտապես մաքուր։ Շատ ողջունելի է, որ այս մի փոքրիկ լողավազանը արդեն աշխատում է և հանուն ճշմարտությամբ պիտի ասենք, որ բավականին հիգենիկ պայմաններում է աշխատում։ Այսպիսով բոլոր նրանք, ովքեր ցանկանում են կերտել ամուր առողջություն ու գեղեցիկ մարմին և իհարկե պահպանել դրանք, կարող են այցելել այս մարզասրահ ու լողավազան։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։